Միավորի տնտեսագիտություն։ Ի՞նչ է դա և ինչու է այն կարևոր։ Միավորի տնտեսագիտությունը ցույց է տալիս, թե որքան շահաբեր է մեկ ապրանք վաճառելը կամ մեկ հաճախորդի սպասարկելը։ Այն բիզնեսի արդյունավետության հիմնական ցուցանիշն է։ Վարկի և հաճախորդի ձեռքբերման արժեքը, հաճախորդի ողջ կյանքի արժեքը և հաճախորդի ձեռքբերման արժեքը երկու հիմնական չափանիշներն են։ Եթե LTV-ն մեծ է SAC-ից, ապա բիզնեսը կենսունակ է։ Որոշումների կայացում։ Միավորի տնտեսագիտության վերլուծությունը օգնում է բացահայտել ոչ շահութաբեր հատվածները, օպտիմալացնել ծախսերը և մասշտաբավորել շահութաբեր ոլորտները։ Վերահսկողություն և աճ։ Հստակ միավորի տնտեսագիտություն ունեցող ընկերություններն ավելի արագ են ներգրավում ներդրումներ և վստահորեն աճում։ Սա թվերի լեզուն է, որը հասկանում են բոլոր ներդրողները։